ենք, որոշել ենք այսօր մեր պահանջները ներկայացնենք ՄԱԿ-ին, առ այն, որ Արցախում տեսնում ենք, որ Ադրբեջանը ժամ առ ժամ նպատակադրված վերացնում է մեր հայկական հետքը, մեր պատմամշակութային կոթողները, մեր գերեզմանները, եկեղեցիները, ինչպես նաև մեր շարժական եւ անշարժ գույքը, եւ գիտենք, որ ՄԱԿ-ի միջազգային արդարադատության միջազգային դատարանը նոյեմբերի 17-ին 2023 թվականին որոշում վճիռ ունի, առ այն, որ արցախցիները, ովքեր ստիպված լքել են իրենց տները կապված սեպտեմբերի 19-ի իրադարձությունների հետ, Ադրբեջանը պարտավոր է ապահովել այդ քաղաքացիների, այո, ազատ ելքը կամ մուտքը, ինչպես նաև չոչչացնել եւ փաստաթղթերը գույքի հետ կապված նրանց եւ հենց գույքը ունեցվածքը։ Տիկին Ավակիմյան, նայեք, ասում եք 2023 թվականի որոշման մասին, 2021-ին եւս ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը ուներ որոշում, որը, այսպես ասած, կարծեք մնաց այդպես էլ թղթին։ Ինչ սպասել միջազգային կառույցներից, եթե հայտարարությունները փաստացի դառնում են այսպիսի հերթապահ հայտարարություններ եւ ոչ իրագործելի։ Այո, ես նաեւ դրան եմ ուզում անդրադառնալ, որ 2021 թվականի դեկտեմբերի 7-ի որոշում կա անդեմ ռասայական խտրականության եւ միջանկյալ որոշում ունի ՄԱԿ-ի արդարադատության ուրեմն կայացված, եւ մենք տեսնում ենք, որ այդ ամենը, ճիշտ եք նկատում, մնում են թղթի վրա, եւ հենց մեր պահանջները հենց դա է, որ ճիշտ է, մենք ճարահատյալ որոշում ենք կայացրել, լքել ենք մեր բնակավայրերը, հազարամյա մեր հայրենիքը, բայց դա դեռ չի նշանակում, որ մենք հրաժարվել ենք մեր իրավունքներից, եւ մեր պահանջներից մեկն էլ հենց հետ վերադարձի իրավունքի համար է։ Ուրեմն պայմանների մասին շեշտեմ, որ 2023 թվականի դեկտեմբերի 10-ին Արցախի հասարակական քաղաքական միավորների կողմից, այս մոտ 210 կազմակերպություններ, համայնքապետեր, քաղաքական կուսակցություններ ունենք ստորագրված մի փաստաթուղթ, միասնական ուղերձ, ուղված միջազգային խոշոր դերակատարներին մեր հարցի հետ կապված, ՄԱԿ-ի անվտանգության քարտուղարին, Եվրամիությանը, ՆԱՏՕ-ին, ԱՊՀ երկրներին, որտեղ որ հստակ մենք շարադրել ենք, թե ինչ պայմանների դեպքում է հնարավոր մեր հավաքական վերադարձը, հստակ անվտանգային եւ իրավական կարգավորումների եւ միջազգային ներկայության արագայում հնարավոր է արցախցիների հավաքական վերադարձը։ Իսկ անվտանգությունով պետք է այս դեպքում ապահովել միջազգային մեխանիզմ պետք է գործի։ Այո, միջազգային մեխանիզմների կիրառմամբ, որ մենք նաև Արցախից ենք բարձրաձայնում այդ մասին, ճիշտ է, ոչ պետական մակարդակով, հասկանալի պատճառներով, բայց մեկ է, եւ հասարակական կազմակերպությունների մակարդակով եւ անհատների մակարդակով մենք բազմիցս առաջարկություններ արել ենք մեր կառավարության ազգային ժողովին, որպեսզի դիմի եւ միջազգային հենց խաղապահ թեկուզ ուժերի տեղակայման հարց դիտարկեն։ Ասացիք դիմել եք, իսկ բավարար եք համարում այն աշխատանքը, որ այսօր Հայաստանի իշխանությունները տանում են արցախցիների հետ վերադարձն ապահովելու ուղղությամբ։ Ցավոք ոչ, ավելին, մենք անընդհատ նկատում ենք, որպես քաղաքացիական հասարակության մի մաս, մենք նկատում ենք, որ Արցախի եւ արցախցիների հետ վերադարձի հարցը օրակարգից փորձ է արվում հանել, եւ նորից ենք մենք կրկնում, եթե մենք գոյաբանական ֆիզիկական անվտանգությունից ելնելով լքել ենք մեր երեխաների գլխին, որովհետեւ ցեղասպան գործողություններ են կախված, եթե դրա այդ գոյաբանական մեր գենոֆոնդը փրկելու համար մենք դուրս ենք եկել մեր բնակավայրերից, հազարամյա հայրենիքից, դա դեռ չի նշանակում, որ մենք այսպես էլ հանդուրժելու ենք, հարմարվելու ենք, բնականաբար ոչ, հենց դրա համար էլ արդեն հասարակությունը ինքնակազմակերպում եւ նման ակցիաների միջոցով մենք փորձելու ենք ճնշում գործադրել, որպեսզի Ադրբեջանի վրա ՄԱԿ-ը իր եղած գործիքակազմով ճնշում գործադրի եւ
արցախցիների իրավունքները եւս հաշվի առնի եւ ի դեպ նշեմ որ ուսումնասիրելով նաեւ ադրբեջանի մեդիա դաշտը մենք նկատում ենք որ նույնիսկ այնտեղ զարմացած են թե ինչպես են արցախցիների հարցը իրավունքների հարցը օրակարգից հանվում եւ այսպես հեշտ հանձնվում